աշխարհի բազմաթիվ հույն, արաբ և հայ պատմաբանների, ինչպես նաև գերմանացի հռչակավոր պատմաբան և արվեստի գործիչ Վոլֆ Մարկանցհորնը 30 տարի ուսումնասիրել է գորգագործության ակունքները և եզրահանգել, որ գորգի հայրենիքը հայկական բարձրավանդակն է։ Գորգ բառն առաջին անգամ հիշատակվել է 19-րդ դարում։ Հայագետների կարծիքով գորգ բառն առաջացել է խեթական արձանագրություններում գործածված ուրկաս բառից, որն այլ կերպ կոչվել է ձյուծածկոց։ Ինչպես հնագետների, այնպես էլ ակադեմիկոս Հովսեփ Օրբելի եզրակացությամբ գորգ բառը հայկական ծագում ունի և նշանակում է նախշ։ Գորգերը գործվել են հիմնականում բրդե, բամբակե և մետաքսե թելերից։ Այն հանդիսացել է տան գլխավոր հարդարանքը։ Եղել են պատվո, ընդունելության, խաղի, սպոսանքի և զվարճության գորգեր։ Գորգն անցյալում ունեցել է իշխանության խորհրդանիշ։ Հայկական գավառների կենտրոններում գորգը ցույց է տվել տիրակալի ներկայությունը։ Օրինակ փախստականը, որը հասնում էր գորգին, հայտնվում էր գորգի տիրոջ պաշտպանության տակ։ Մեր օրերում էլ կարմիր գորգ է փրվում պաշտոնական կամ մրցանակաբաշխային հատուկ արարողությունների ժամանակ։ Պետական մակարդակի ընդունելությունների ընթացքում պաշտոնական հյուրը նույնպես անցնում է գորգի վրայով։ Հայկական ամենահայտնի գորգերը հյուսվել են Արցախում, Լոռիում, Սևանում և Սյունիքում։ Հայկական ամենահին գորգը ըստ մասնագետների Պազրիկ գորգն է։ Այն հայտնաբերվել է Ալթայի կուգարքում և պատկանում է մեր թվարկությունից առաջ 5-րդ դարին։ Գորգի ամենահին նմուշը գործվել է Վանա լճի տարածքում։ Արաբ պատմիչները նշում են, որ ամենաարժեքավոր գորգերը հայկական գորգերն էին, որովհետև դրանք պատրաստված էին բարձրորակ բրդով և ներկված դիմացկուն որդան կարմիր ներկանյութով։ Հայկական գորգերը նշանավոր են նաև իրենց սքանչելի գույների շնորհիվ։ Այդ գույները ստացվում են տարբեր ծառերի կեղևներից ու տերևներից, բույսերի արմատներից, ծաղիկներից և այլ բնական նյութերից։ Ժամանակակից գորգագործները շարունակում են հայ գորգարվեստի տոհմիկ ավանդույթները։ Սկսած 13-րդ դարից մեզ են ժառանգվել հայկական գորգերի հազվագյուտ նմուշներ, որոնք սփռված են աշխարհի տարբեր երկրների թանգարաններում։ Գորգերի հնագույն օրինակներից բացառիկ արժեք են ներկայացնում արծվի և վիշապի կռվի տեսարանով գորգը, եռախորան, անահիտ, լեհական, գուհար անվանումներով գորգերը։ 20-րդ դարի 20-ական թվականներին 150 հայ Իտալիայի Բարի քաղաքում Հրանտ Նազարյանի գլխավորությամբ հիմնադրում են նոր Արաքս գյուղը, որտեղ էլ բացվում է գորգագործական գործարան։ Այդ արտադրամասից գորգեր են գնել Հռոմի Պապ Պիոս 11-րդը և Թագուհի Ելենան։ Այդ գորգերով են ծածկված Իտալիայի պետական բանկի պապերը։ Հայկական գորգը հաջողությամբ մրցակցում է համաշխարհային արտադրության գորգերի հետ։ Իրենց տեսակով յուրահատուկ հայկական գորգերը պահվում են աշխարհի տարբեր երկրների թանգարաններում։